Դարձյալ հեռու չենք գնում բեմից թատրոնից, այս անգամ մեր հյուրերն են դերասաններ, դերասանական ընտանիք Սիրանուշ Լազյանը և Սամվել Դանելյանը իրենց դստրերի հետ, Էլենը և Մարիան, բարի լույս ձեզ, ինչ հաճելի է, որ ձեր առավոտը սկսում եք ընտանիք հանդերձ մեզ հետ. Բարի լույս, շատ ուրախ ենք առավոտը ձեզ հետ սկսել, քիչ առաջ մենք տեսանյութ էինք դիտում կուլիսներում կատուն շիկացած տանիքի մի թատրոնի ներկայացում, որտեղ դուք երկուսով աշխատում եք։ Արդյոք նախ խանգարում է ընտանիքի փաստը թատրոնում, հա, որպես կին և ամուսին ունեք դերեր միասին, որ ավելի շատ եք սիրում, թե խանգարում է այդ փաստը։ Արդյոք խանգարում է, թե խանգարում է։ Այո, դուք չունեք այլ տարբերակ պատասխան։ Խանգարում է, խանգարում է։ Եթե չունենք տարբերակ, ասենք, որ խանգարում է, բայց իրականում ոչ, չի խանգարում։ Ճիշտ հակառակը, մենք ոչ միայն թատրոնում, շատ տեղերում ենք միասին աշխատում և առիթ չենք ունեցել դեռ դժգոհելու, բողոքելու, միշտ հաճելի է գեղեցիկ կնոջը կողքին անընդհատ տեսնելը, իսկ ինչ վերաբերվում է աշխատանքային պրոցեսին, ես սրա մասին խոսել եմ, բայց էլի եմ ուզում ասել, աշխատանքի վայրում ես դերասան եմ, Սիրանուշը դերասանուհի, իմ կոլեգան, մենք ամուսիններ չենք, ընդեղից դուրս միայն նոր ամուսիններ ենք, և եթե կա նկատողություն, կանեմ այնպես և փոխադարձ, ինչպես որ կանեինք մեր մյուս կոլեգաներին կամ առաջարկներ և այլն և այլն, մենք այնպես ենք արել, որ ոչ մի աշխատանքի վայրում երբևէ մեր ընտանիքի ներկայությունը ճանաչառնա այնպես, որ մենք ընտանիք ենք, մենք աշխատողներ ենք։ Բոլոր դերասանական զույգերը, ընտանեկան դերասանները եւ նման, մի խոսքով, բոլորը նույն բանն են պնդում, որ նրանք չեն հիշում, այ հենց անցնում են աշխատանքի, վերջացավ այդտեղ իրենց ընտանեկան հարաբերությունները, կողակից իրար ընկալելը, Սիրանուշ։ Այո, ես մի փոքր բացեմ փակագծերը և փորձեմ ավելի անկեղծ լինել։ Սկզբնական շրջանում դժվար էր ամուսնուդ ընկալել որպես եղբայր։ Հայր։ Այո, եղել է, որ արքա է խաղացել, ես արքայա դուստ էր։ Իսկ ինչ վերաբերում է կատուն շիկացած տանիքին, տեքր, հա՞, հակասական հակառակորդներ ենք։ Եվ հակառակորդներ ենք, նման փորձ եղել է բազմիցս, բայց կոնկրետ այս աշխատանքում այդքան ատելը, ցույց տալը ինձ համար մի փոքր դժվար էր, որքան էլ, որ փորձես մոռանալ այդ փաստը, որ ամուսնուդ հետ ես խաղում, ամեն դեպքում բեմական այդ կեցվածքիդ մեջ և զգացողությանդ մեջ շատ բաներ ես թույլ տալիս, որը պետք է մի փոքր զսպի, որովհետև հետո տունենք, չէ՞ գնալ։ Կարողանք ես շատ ատենք, այս անգամ հետո տանը խոսակցություն լինի։ Բայց Սամվելը շատ է օգնում ինձ իսկապես և բրավո քեզ, որովհետև այո, բրավո քեզ, որ դու կարող անում ես ինձ որպես, մեն այդ մի բան չի սովորել, որ իր սիրած դերասանուհին Սիրանուշ Լազյանն է, դեռ այդ արտահայտությունը չի ասել։ Իսկով է ձեր սիրած։ Իսկով ասած, որ Սիրանուշ Լազյանը չէ։ Չի բարձրաձայնելու, ուղղակի ես խալվեցի։ Ամեն դեպքում ինքը ինձ շատ է օգնում, որովհետև հատկապես այս ներկայացման մեջ նույնիսկ այսպես մի քիչ հումորիկ կար, ասում էր, թե մի քիչ կրկոտ խաղա էլի, չես կարողանում կրկոտ խաղա, ամուսինը տա սիրում է իրեն, դե ես էս սկզբից այդ… Շատ լուրջ, մի ես բացատրում էի, ոնց էր խաղալու ամուսնու հետ կերպարը, ամուսնու դերակատարը Անդրանիկ Հակոբյան, զարմացած նայում է ինձ, ասում է, Սամ, բայց հաստատ ուզում ես տենց, ասում է, հա, բայց ինչ խնդիր կա, մի պա լրի մոռացել էի, որ կինը սա կերպարեի լուրջ բացատրում, մի քիչ գիրք դրեք, մի քիչ շենց հույզեր դրեք, ասում է, Սամ, բայց նորմալ է, նորմալ է, չէ պատար։ Ընտանիք լինելու փաստը աշխատավարում չի խանգարում, բայց այդ տանը աշխատանքը խանգարում կամ օգնում է այս դեպքում, որովհետև երեխաները արդեն կարող են գուշակել, որ ունեն մասնագիտական կողմնորոշում։ Եվ ուզում ես շարունակել ձեր ճանապարհը։ Մենք պատասխան ենք, թե երեխաները։ Չէ, երեխաները։ Ճիշտ է, դա էլ։ Իրականում, հա, բայց ցանկություն կա, սակայն թույլտվություն չկա։ Ծնողներից կողմից։ Շատ անկեղծ։ Ծնողներից չէ, ծնողից, ես միշտ թույլ եմ տվել։ Մայր։ Թույլտվություն չկա։ Ինչ ֆեյք դուք դեմ։ Եվ սկսում է դատավարություն։ Ինձ, այո, իրականում ես դեմ չեմ և վերջերս մի արտահայտություն արեց, որից հետո վերջնականապես հասկացա, որ պետք չի այդպես արգելքներ դնել, որովհետև ինքը ինձ ասեց, դե դու էլ գնացիր բուժքու իրական կրթություն ստանալու, հետո փախար թատրոն։
եւ այդ փախար արտահայտությունը կոնկրետ Փարիզ բունի իմաստով է եղել իմ կյանքում, բոլորը գիտեն, ես ունեի հնարավորություն եւ հնարավորությունը ձեռքիցս բաց չթողեցի, հիմա չեմ ուզում որ այդ փախչելը իր մոտ լինի, բայց ինքը լավ տեղյակ է եւ լավ գիտի նաեւ դերասանների ընդհանրապես արվեստագետների կենցաղը, կենցաղավարությունը որքան դժվար է եւ հիմա ունենալով այլ մասնագիտության լիարժեք տիրապետելու հմտությունները եւ արժանիքները, ես կարծում եմ, որ ինքը գուցե այլ մասնագետ շատ ավելի լավ է դառնա, քան դերասան։ Ուղղակի դու պարզապես դա քո ցանկությունն է, ինչպես մենք հասկացանք, որովհետեւ Էլենի ցանկությունը փաստորեն անբեկելի է, բեկելի է։ Դե իրականում կրթություն ստանալ այլ մասնագետ որպես ես այս դեպքում համամիտ եմ մայրիկի հետ, որովհետև մանկուց եղել եմ այս ասպարեզի մեջ ու լիքը բաներ կա, որ արդեն գիտեմ, ու միգուցե թատերական ինստիտուտ որպես հետո երկրորդ մասնագիտություն ես այնտեղ սովորեմ, սակայն հաստատ շարունակելու եմ այդ գծով, եթե անգամ ունեցա ուրիշ կրթություն, որը հետագայում ինձ կօգնի հաստատ, բայց կրթություն հետո կստանամ երկրորդ որպես մասնագետ, առաջին որպես մասնագետ։ Այն ունենակ ընտանական անհամաձայնություններ, մենք կարող ենք ձեզ տրամադրել այս տեսանյութ, որպես ես բոլոր ես համաձայն եմ, ես երկու ձեռքով համաձայն եմ, որովհետև թող ինձ ներեմ բոլոր մասնագիտությունները, բայց ես աշխարհում դեռևս չեմ տեսել այնպիսի մասնագիտություն, որը կարող եմ համեմատել մեր մասնագիտության հետ, որովհետև այն ամփոփում է իր մեջ աշխարհի բոլոր մասնագիտությունները։ Դա այդպես է, դե փաստացույց է տալիս, բայց իհարկե քեզ էլ հասկանում ենք, որպես մայր փորձում ես ամեն դեպքում խնայել ու պաշտպանել, բայց Մարիա ես որոշել, Մարիա։ Ես քանի որ հաճախում եմ լատինո ամերիկյան պարերի, ավելի շատ ցանկանում եմ դառնալ պարուհի, քան դերասանուհի։ Իսկ երկրորդ մասնագիտություն քեզ չեն առաջարկել, մամա պապան։ Օրինակ բժշկուհի, եթե երկրորդ մասնագիտություն, ուրեմն դերասանուհի։ Վերջացավ երեխաներ, բոլորը երեխաներ ինձ ունենան, միայն դերասանություն։ Դու կարող ես գալ այս կողմ։ Այո։ Այո, մեզ հուշում է ձայնը վերևից, որ կարող եք նաև երրորդն ունենալ, որը որ կարող է։ Մենք այդ մասին ի դեպ մտածել ենք, Գոնե հույսում ենք, որ երրորդը որ կծնվի, եթե Աստծոց առաջ չընկնենք կծնվի, իսկ մենք ուզում ենք թող ծնվի։ Սիրալուշ, դա շատ իրավունքները կարող եք պաշտպանել այս զգացիք, չէ՞։ Ամեն դեպքում, եթե չլինի, որևէ մեկը մեզ հետո չի ասելու, բա ինչի չեղավ։ Իրականում մենք տանը քննարկումներ փաստորեն երկար ժամանակ չենք ունեցել, զգացվում եմ շատ հաճելի է։ Մեր դուները միշտ բաց է եւ բոլորի համար, եթե չեք ունեցել վերջին շրջանում ընտանեկան քննարկումներ, կարող եք գալ, մենք կօգնենք այդ հարցում ձեզ եւ ձեզ որպես հայր։ Շատ իրակիները մենք այլ ֆորմատով ենք աշխատում։ Միշտ այլ ֆորմատ է, մեզ մոտ ավելի վիկենդյան, ընտանեկան, ավելի ջերմ ու մինչ երբ դուք եկաք մեր տաղավար, իմ ու Անի մոտ մի հարց առաջացա, որպես հայր, որպես տան ինչպես ընդունված է հայկական ընտանիքներում, հասյուն, ինչպես եք կարողանում դիմանալ այս գեղեցկությանը։ Բացարձակ խնդիր չի լինում, մեզ մոտ ներդաշնակությունը շատ է, մենք աշխատում ենք լսել իրար, որը շատ կարևոր է, չկա միակողմանի խոսք, մենք չորսս պարբերաբար բոլոր թեմաներով միասին խոսում ենք, եթե չի լինում ժամանակ խոսելու, ենթադրենք ես տանը չեմ լինում, ուշ եմ գալիս, Սիրանշը անպայման ինձ տեղեկացնում է ինչ է տեղի ունեցել առօրյայում, մենք միասին ենք գոնե քննարկում։ Չկա այնպիսի ծայրահեղ բան, որի մասին կարելի է այդպես պայքարել կամ մտածել, փառք Աստծո, իմ և Սիրանուշի երևի թե չափից շատ ներդրումներ ընտանիքի վրա, դաստիարակությունը եւ այլն եւ այլն իր արժեքներն ու հետքերը թողել են, այնպես որ հիմա փորձում ենք առանձնապես վայելել, այնպես որ որևէ կտրուկ խնդիր չունենք, որ դիմանալու ու չդիմանալու որևէ հարց չունենք։ Հետաքրքիր, նայում եք իրար եւ ժպտում եք մայր եւ դստրեր, սա ինչ որ բան է նշանակում։ Դա նշանակում է, որ իրենք միշտ կոնֆլիկտ են ունենում։ Չէ, մենք հա, ինչպես բոլոր առողջ մարդիկ։ Բնականաբար։ Հատկապես այս տարիքում, օրինակ վերադառնամ նախորդին մի փոքրիկ այդ հարցին, Մարիան ծնված օրվանից մենք գիտենք, որ ինքը արտիստ է։
հիմա ես մի քիչ շարունակեմ, թե ինչու եմ դեմ։ Էլենի Պարագայում, Էլենի մոտ այնքան հավասարաչափ գիտությունների հանդեպ սերը, մաթեմատիկայի հանդեպ սերը, այնքան հավասար է իր այդ ուղղությունները, որ ես դրա համար մի փոքր խառնաշփոթի մեջ էի։ Չէ, մենք այո, մենք նորմալ մամա ու աղջիկ ենք, նորմալ դեռահասության էս շրջանը հաղթահարում ենք, ոնց որ բոլորը, ոչ ոք դա հաշտ այսպես կանաչ ճանապարհով չի հաղթահարում։ Ես ուղղակի ժպտացի, որովհետև մենք գալուց առաջ մի փոքր քննարկում ենք ունեցել, որից դու տեղյակ չես, երեկոյան տեղյակ կլինես։ Այո, սա էլ նրա մասին է խոսում, որ բան չկա, որ ես Սամվելից որպես հայր կապված երեխաների դաստիարակության հետ, երբ որ ես փակուղու առաջ եմ կանգնում, Սամվելը տեղյակ չլինի։ Գուցե ցույց չտա, որ տեղյակ չի, բայց մենք ամեն ինչից տեղյակ ենք։ Բայց ի՞նչ շանկում, որ ոչինչ չես ասում ամեն։ Այո, հետո ինքը իր պապայի աղջիկն է ավելի շատ քան մամայի։ Վերադառնալով այնուամենայնիվ ընտանիքի սկզբին ձևավորմանը, թատրոնն էր պատճառը, թե ինչպես հանդիպեցիք, ինչպես եղավ սերը, բայց գիտեք ինչ, ավելի լավ առաջարկում եմ, թող Էլենը պատմի, վստահ եմ, որ այս պատմությունը շատ է լսել ու գիտի մամայի և պապայի սիրո պատմությունը։ Հայացքները խաչվեցին, երբ մաման գտնվում էր բեմում։ Ահա, ճիշտ էր որոշում ամեն դեպքում։ Իրականում տենց շատ ծավալուն չգիտեմ ինչպես է եղել, մենակ գիտեմ, որ մաման ներկայացում խաղալիս է եղել ու այդ ժամանակ առաջին անգամ պապան տեսել մամային ու արդեն Գոհար Կարապետյանը, իրենց շատ մտերիմ ընկերներից մեկը, սկսել են քննարկել, թե ով է այս աղջիկը, ինչ գործ ունի մեր թատրոնում եւ այլն եւ այլն, ու այդպես ոնց որ սկսվեց իրենց սիրո պատմությունը։ Խոսքով պապան է տեսել մամային։ Ձեր առաջին հայացքից։ Այս հայացքից կարող ես ասել։ Առաջին հայացքից։ Մամայի կողմից գոյություն ունի։ Ունի։ Մամայի կողմից մի քիչ չի մտածելի է եղել, հա, բայց նա ուժեղ է գտնվել, որովհետեւ ինձ համար շատ կարևոր էր, որպեսզի իմ կողքի տղամարդը լինի խելացի։ Հետո Սամվելը բանակից նոր էր եկել, այլ մտածելակերպի, ես իր մասին որպես դերասան շատ գիտեի, շատ էի լսել, բայց չգիտեի, որ այդ Սամվել Դանելյան և այս Սամվելը, որին որ ես տեսնում եմ, նույն մարդն է, բայց նա կարողացավ իր ուղեղով իմ ուղեղը ուտել, խելացի է, գոհ եմ։ Դուք վստահաբար մամայի ու պապայի բոլոր ներկայացումները դիտել եք։ Եթե ոչ փորձերը, հաստատ ներկայացումները դիտել եք։ Ունեք ձեզ համար սիրելի ներկայացումներ, որտեղ ամենաշատն եք իրենց սիրում, որպես դերասաններ։ Բոլորը։ Բոլորը։ Բայց ես կուզենամ նաև Էլենը պատմի, վայ։ Սպասելի։ Վերջին ներկայացումներից մեկն է, կադրերը։ Այո, կուզենայի Էլենը պատմեր, երբ 6 տարեկան էր եւ մեզ մոտ Սելար 3 նարինջ ներկայացումը կար, ինքը բոլոր ներկայացումները նայում էր, որտեղ մեզ հետ տանում էինք, դեռ դպրոցական չէր, տանում էինք փորձերին եւ այլն եւ այլն, եւ ամեն անգամ ինչեր տեղի ունենում, որ կտորից էր։ Բավականին դաժան էլ ինձ համար այդ ներկայացման ներկա լինելը, որովհետեւ մամային սպանում էին ոնց որ թե ինչ էին անում, ինչից էի դուրս գալիս։ Դուրս էի գալիս, ես այդ գիտակցում էի, որպես մամային սպանում են, չգիտեմ ինչու։ Ամեն անգամ առաջին շարքում նստած ես իմ լացը բարձրացնում եմ։ Ամբողջ լալիճով ստացա, նաև ընտանեկան բռնության կենտրոն կարելի է դրամադրել այս տեսանյութը։ Այնպես է տեսանը, որ ես նարինջի միջից մտնում էր դահլիճը և ես նարինջի միջից իբրև թե դուրս եմ գալիս, դա իր մոտ փաստորեն հոգեբանական սխալ ասոցիացիան է, սխալ ես են կարել, բայց նայում էր, բայց պարտադիր նայում էր, նայում ու լացում էր ամեն անգամ։ Իսկ հիմա որն ես ամենաշատը սիրում, որն է նախընտրելի, որպես այդպիսի ներկայացումը, որի մեջ երկուսն էլ զբաղվածություն ունեին, Մերսեդեսներ, որը կուզեմ շատ կրկին տեսնել, մանավանդ պապային եմ այդ դերում շատ սիրում, որովհետև չգիտեմ, շատ հուզիչ էր, որպես ոչ հասու մարդ էր ներկայանում, ֆիզիկապես եւ մտավոր։ Իսկ քեզ համար, Մարիա։ Հիմա բոլոր ներկայացումը։ Դու այս ներկայացումը սիրում ես։ Շատ։ Բայց որ աստիկ երկուսն են, մաման մեջը չի կա։ Իսկ մամայի ներկայացումներից կամ ֆիլմերից։ Իսկ երբ միացնում եք, օրինակ, հեռուստացույցը և դիտում եք ֆիլմ, որտեղ ոչ մաման կա, ոչ պապան, բայց լսվում են նրանց ձայները,
Միանգամից ճանաչում եք ձայները իրենց։ Այո։ Ես այո։ Իրենք էլ են կրկնօրինակել շատ հաճախ։ Մի հատ պատմենք էլի։ Փորձ են տանեկան բիզնեսը։ Հանրայինը։ Մի ֆիլմ էր։ Հենց այս ֆիլմի մասին է խոսքը։ Վերջում կարդում են անուն ազգանունները։ Ամբողջը մեր ընտանիքի անուն ազգանունները։ Այդ հետաքրքիր էր։ Եվ ինչպես ստացվեց այս փորձը ու ինչ տպավորություններով երեխաները վերադարձան այս աշխատանքային առօրյայից։ Սա իմ առաջին կրկնօրինակումն էր, դրանից առաջ արդեն սկսել էի կրկնօրինակում ու շատ ավելի եմ հավանում, քան ֆիլմերում կամ սիտկոմներում նկարահանվել։ Իրականում նկարահանման այդ աշխատանքային պրոցեսը չեմ սիրում։ Ավելի շատ բեմնու կրկնօրինակումն եմ սիրում, բայց դերասանուի ճակատագրական սխալ արեցիր դու էլ։ Չէ, ուղղակի կամերայից վախ ունեմ անգամ։ Բայց ձեր որպես դերասանուհի չէ։ Չէ։ Այո, դեռ սիրողական։ Ուղղակի վախ կա կամերայից, թե չէ։ Ինքս դու քեշ շատ լավ ես դրսևորում տաղավարում։ Չմոռանաք, որ այստեղ շատ տեսախցիկներ կան հենց հիմա։ Այո, հաղթահարեցի։ Արդեն հաղթահարեցի։ Իսկ Մարիան այստեղ հա մենք այսպես շատ արկածային նախադասություններ, ինքը նոր էր հստակել, այդպես չէր խոսում եւ երեխայի ձայն էր պետք։ Մեր սիրելի Մարինեն Բլբուլյան, այս ֆիլմը, ֆիլմի հնչյունային ռեժիսորներ եւ այնտեղ այդպես բարգար, որը հայերեն մի քիչ ցենզուրայից դուրս էր եւ ինքը պետք է ասեր եւ չէր կարողանում ասել բար ամբողջությամբ, բայց հաղթահարեցինք եւ ասեցինք, այո։ Ընդդիմ, իսկ ձեզ համար որպես դերասաններ, սա մեկ այլ կարծես ճյուղ լինի մասնագիտության կրկնօրինակումը։ Արդյոք նույն հաճույքն է պատճառում, ինչպես բեմում խաղալը։ Ես շատ արագ պատասխան, ես խենթանում եմ ես գործի համար։ Նույնիսկ եկավ մի պահ շատ երկար ժամանակ, մոտ 6-7 տարի ես կտրականապես հրաժարվեցի բոլոր նկարահանումներից, բոլոր առաջարկներից եւ ինձ ամբողջությամբ նվիրեցի կրկնօրինակմանը։ Չենք խոսում ֆինանսի շատ ու քիչ տարբերություն, դրա մասին չենք խոսում։ Ես ընդհանրապես ցինում եմ զբաղվել նրանով, ինձ ինչ հոգեպես կբավարարի, որովհետեւ եթե ես հոգեպես բավարարված չլինեմ, ուրեմն պիտի փոխեմ մասնագիտությունս։ Կրկնօրինակումը դեռ ինձ չի հոգնեցրել ոչ մի օր, իսկ ես գրեթե ամեն օր զբաղվում եմ կրկնօրինակմամբ, ես էլ Սիրանուշն եմ, եւ առիթ չի եղել դեռևս հոգնելու։ Ես ուղղակի խենթանում եմ այդ գործի համար։ Սիրանուշ, կրկնօրինակումը ինքը շատ ավելի, ես վստահ կարող եմ ասել, որ մեր դերասանական արվեստի մեջ ամենաբարդ ճյուղն է, որովհետև լսելը, տեսնելը, ընկալելը, արտաբերելը մի քանի գործողությունների աղբյուր է եւ իսկապես բավականին դժվար դպրոց է դա, որը ցավոք ոչ բոլոր դերասաններին է հասու, որովհետև ինքը ժանաեւ ինքը ցավոք բարեբախտաբար։ Հա, մեր բարագ լավ ձայներ է քրիսում, բայց բարեբախտաբար։ Եվ այդ գործով զբաղվելը ուղղակի խենթության կարելի է հասնել դերասանին, այդ պիկն է ինձ թվում, որտեղ դու կարող ես բոլորին խաղալ, այդ հնարավորությունը ունես բոլորին խաղալու եւ բոլորին զայնավորել դիտողներ ներկայացումը։ Սիրանուշը, որ ինձ փաթաթված էր, հենց այդ ներկայացման մասին էր խոսքը գնում։ Դուք քիչ առաջ խոսում էիք այն մասին, մասնավորապես դուք Սիրանուշ, որ դեմեք, որ ձեր աղջիկ ունենա միայն որպես դերասանուհու կրթություն, բայց դուք ունեք ստուդիա։ Դերասանական ստուդիա, որտեղ հաճախում են շատ երեխաներ, եւ դուք ձեր փորձը, գիտելիքները փոխանցում եք ձեր գոհեկաների հետ նրանց, արդյոք շատ դիմորդներ ունեք, ինչպեսին է մասնագիտության պահանջարկը։ Սիրանուշը պատասխանի, ես կուզենայի սկսել, Սիրանուշը շարունակեր, եթե դեմ չեք, որովհետեւ ձեր ընտանիքն է դուք փորձը։ Ես մասին ես անպայման ուզում եմ ասել, գաղափարը շատ վաղուց կար, բայց հետևողական եղավ Սիրանուշը եւ Սիրանուշի մոտ հասունացավ այն պահը, որ մենք անպայման պետք է ունենանք այդ թատերական ստուդիան։ Ես առիթ չի եղել ասելու, հիմա կուզենամ ասել շնորհակալություն Սիրանուշին, որովհետեւ եթե Սիրանուշի այդ շատ ուժեղ պայքարը չլիներ, ես մի քիչ էությամբ սիրում եմ, այսպես դե լավ կգա ժամանակը, կգա ժամանակը, բայց Սիրանուշը շատ կտրուկ որոշում կայացրեց ու ես շատ արագ անցա գործի ու մենք ստեղծեցինք մեր Սեմ թատերական ստուդիան, որի համար ոչ մի օր անգամ չեմ փոշմանել, որտեղ մենք շատ բարի ու գեղեցիկ գործ ենք կատարում։ Մասնավորապես երեխաներին ծանոթացնում ենք թատեր արվեստի հետ եւ իր բոլոր նրբությունները, քանի որ ես էլ Սիրանուշն էլ արդեն 20 տարուց ավել է ինչ գործող դերասաններ ենք թատրոնում
անում գոնե, կարողանում ենք երեխաներին ճիշտ ուղով վրա բերել։ Եվ ես ասում եմ, միշտ ասել եմ, եթե այդքան երեխաներից գոնե 2-ը, 3-ը, 4-ը կհետաքրքրվեն այս մասնագիտությամբ և կգնան այս ուղղությամբ, ուրեմն մենք իսկապես շատ կարևոր գործ ենք արել։ Եթե նույնիսկ չէ, ուրեմն մնացածը գոնե կլինեն կիրթ հանդիսատես, մեզ մի օգուտ կլինի։ Իրականում հիանալի գործ, որը նախաձեռնել եք 3 տարի առաջ և հույս ունենանք, որ այդ փոքրիկ ստուդիան մի օր կվերածվի գուցե հենց կրթահամալիրի և կկարողանա իր հարկի տակ ընդունել շատ երեխաներ ու տարբեր կլինեն այս դեպքում մասնագիտությունները, օրինակ պարուհիներ կարող են գալ և սովորել ձեզ մոտ։ Այո։ Շնորհակալ ենք անչափ, որ սկսեցիք ձեր առավոտը մեզ հետ, բայց վերջում ունենք անակնկալ։ Մենք այո, միշտ ուիքենդներին պատրաստում ենք անակնկալ մեր հյուրերի համար, այս դեպքում քանի որ դուք այսպես եկել եք ընտանյոք հանդերձ, խնդրենք Էլենին և Մարիային, օրինակ մեզ պատմեն, թե ինչպես են մաման ու պապան ջղայնանում ու հատկապես ինչ բառեր եք հիշում նրանց զայրույթի պահից դուրս թռած։ Այստեղ ինձ կարիերան ավարտվում։ Կլրամ, ծրեմ։ Մարիան փոխոսի։ Սիանուշ, պատասխանատվությունը դնանք։ Ես գտամ եմ։ Մայրիկը այնքան շատ չի ջղայնանում, ինչքան Էլենի։ Եվ ի՞նչ է Էլեն, հիմնական այդ որ բառերն են, որ մայրիկը արտաբերում է, որ հիշում է իր բառը։ Ես տենց իրենց կրիվները մնակ գնում եմ ուրիշ սենյակ։ Հասկացա, շատ ծանր դեպք է, սիրելի հեռուստադիտողներ, եթերային չէ։ Բայց դու ասաս։ Ես բառեր չեմ հիշում, ես պատճառներ եմ հիշում։ Լավ, Էլեն, դու քանի որ դառնալու ես ապագա դերասանուհի ես որոշել, դերասանուհի ես դառնալու, փորձիր մայրիկին կրկնօրինակել կամ հիշել նրա ժեստերը, նրա ինտոնացիան։ Իրականում ես եմ փախնում սենյակից։ Սա պետք է փախնում։ Ես ընդհանրապես տանը չեմ լինում այդ։ Չէ, բայց արա, հիմա արա։ Ես խոսք եմ տալիս սրա համար։ Գուցե սա նախճակատագրի որոշումն է։ Ինչ ես անում, Էլեն։ Ինչ եմ անում, մամա։ Ձայնդ կտրե։ Մի լոպե։ Խնդրում եմ, հենց հիմա ձայնդ ու ես շատ կարևոր տեղ ունեմ դինը։ Մենք հիմա հանրային հեռուստանք ենք, ու պետք է գնանք հակտերի։ Բայց ես պաշտպանում կամ քույրիկին կամ մամային։ Չէ, ինքը իրան անջատում է իր գործնան։ Ինձ թվում է դու պիտի դիվանագ եք դառնաս։ Ինձ թվում է մենք գնանք դուք Մարիայից ամեն ինչ կի։ Ամեն ինչ կպատմես։ Մենք կշարունակենք զրուցել մեր հյուրերի հետ, որովհետև կարծես Մարիան մեզ շատ բաներ ունի պատմելու, բայց դա իհարկե կմնա եթերից դուրս։ Դուք այս պահին առաջարկում ենք վայելել երաժշտական տեսահոլովակ, մենք զրուցենք դեռ։